Ճիշտ ասած, խորհրդի նիստում, երբ որ Բարգավաճ Հայաստանը ներկայացրեց օրակարգը, խնդիր չկար, բայց Տիկին Զորաբյանի ելույթը լսելուց հետո ես իմ մոտ հարց առաջացավ. Բարգավաճ Հայաստանում տեղյակ են ելույթի այսպիսի բովանդակությունը և հարցից շեղվելու այսպիսի գործընթացը. Տիկին Զորաբյան, Զանգեզուրը Հայաստանի իշխանությունները չեն հանձնել և չեն հանձնելու։ Արցախյան պատերազմում տեղ ունեցել պատերազմ 44 օրյա, որտեղ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը այդ պատերազմում պարտվել է։ Հետ պատերազմյան իրողությունը լրիվ այլ բան են։ Հարցում եք ուր պաշտպանության նախարարը։ Հայտնի ֆիլմ կար Մարկ Զախարովի, երբ որ թագավորը հարցնում է ուր կամանդուշին, պատասխանում են կամանդուշի կամանդուիդ։ Պաշտպանության նախարարը հիմա զբաղված այն հարցերով, որի համար ինքը այսօր պարտավորա մշտապես զբաղվի, մինչև որ տեսնենք խնդրի լուծումը որտեղ են գտնում։ Հիմա դուք ասում եք պաշտպանության նախարարի մեքենան տեսել են Հյուսային պողոտայում, այո։ Հարցը պետք է ձեր մոտ առաջանար, անթափ պաշտպանության նախարարի մեքենայի հետևից ինչ-որ մեքենա է պտտվում և ֆիքսում է տարբեր տեղերում։ Իսկ դուք չնկատեցիք, որ այսօր պաշտպանության նախարարը հանդիպել է բանակի գեներալ Ալեքսանդր Դվորնիկովի հետ, հարավային օկրուգի գլխավոր հրամանատարին։ Բնական է, չէ՞, դա շատ կարևոր էր։ Հարց առաջանում է, հանդիպումը կապ ուներ Սյունիքի ստեղծված իրավիճակի հետ։ Ասեմ ձեզ, որ ուղղակի կապ ունի։ Շատ փակագծեր չասենք, այս պահին հիմա էլ երեք սկսված բանակցությունները շարունակվում են։ Ուզում եք, որպեսզի ամբողջ ծավալով դա բերի այստեղ ներկայացվի, երբ որ քննարկվում էր փակ թե բաց, ես չէի մտածում, որ դուք այս երկու օրվա ընթացքում հայտնի լրատվական կառույցներում զետեղված ստերը այստեղ կհնչեցնեիք։ Որտեղ եք տեսել 50 զրահամեքենան Սև լճի շրջակայքում։ Ինչ եք ցույց տասում։ Չկա այդպիսի բան։ Որտեղ եք լսել, որ կան զոհեր եւ վիրավորներ։ 50 տեխնիկան որտեղ եք դուք տեսել։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Դուք ես երբ որ խոսում եք, ձեն չի անում, եւ ես պատասխանում եմ այն ձեր կողմից հնչեցրած այն տեղեկատվությունը, որը հազար անգամ հանգստություն է։ 50 տեխնիկայի մասին խոսել եք։ 50 տեխնիկա կա թե չկա։ Ես խնդրում եմ, որ քսի խոսենք այսօրվա ձեր բարձրացած հարցի շրջանակների մոտ։ Դալիճում լրություն։ Հիմա այս խնդիրների լուծումը գտնվում է Զանգեզուրում։ Զանգեզուրը արդեն ամիսներ շարունակ մենք ինքներս բզկտում ենք։ Դարձրել են քաղաքական, ուրեմն հարցերի լուսման թատերապեմ։ Զանգեզուրի համարյա բոլոր գործադիր իշխանության ղեկավարները դարձել են այսպես ճանապարհներ փակող։ Զանգեզուրը կտրում են Հայաստանի Հանրապետությունից։ Այդ տպավորությունը չեք ստանում։ Կարող է հակառակորդնել, ուզենալ մի բան էլ ինքը կտրեր։ Բայց այսօր խնդիրը դրա մեջ չի։ Պարոն Սասուն Միքայելյան խոսեց դեմարկացիոն, հա, գծերի, ճշտումների եւ բանի մասին։ Ակտուվում են առիթից։ Այդտեղ խնդիրներ կան, թե մեր կողմից, թե այնտեղից, բայց հիմա մենք սա էլ պետքա չքննարկենք այստեղ։ Բանակցությունների ընթացքում այդ խնդիրների լուծման բանալին կգտնվի։ Այսօր Ռուսաստանի Դաշնության դերի կարևորությունը նսե մասնակ պարզապես չի կարելի։ Այդ գործընթացում ինքը ունի որոշակի մասնակցության ծառակշիռ ներկայություն եւ դրա մեջ է լինելու նաեւ հնարավոր առանց հրադադարի ռեժիմը խախտելու գտնել լուծումներ։ Եկեք ամեն ինչ անենք, որ այդ ռեժիմը չխախտենք։ Այդ ռեժիմից է կախված մենք Զանգեզուրում ինչ կունենանք։ Զանգեզուրը դեռ առաջին պատերազմից հետո նախկին իշխանությունները առաջին երրորդ հանրապետության գիտակցեցին, որ Զանգեզուրը պետքա ունենա արտակարգ կառավարման ռեժիմ։ Եվ այնտեղ գործուղվեց պետնախարար Վազգեն Սարգսյան, որտեվ Զանգեզուրի կարևորությունը շատ մեծ նշանակություն ունի։ Այսօր էլ Զանգեզուրը այս ստեղծված իրավիճակում օր առաջ պետքա մտածել արտակարգ կառավարման մասին։ Արտակարգ կառավարում նշանակում է ուժային եւ քաղաքացիական, հա, մարմինները պետքա միասնական կառավարման մեջ հայտնվեն այդ դիրույթում, որպեսզի այս խնդիրների լուծման հետ կապված մենք տարաբնույթ ընկալումներ չունենանք։ Որոշումները կայացվեն արագ։ Այստեղ մենք որոշումների կայացման լուրջ խնդրի առաջ ենք կանգնած։ Մինչեւ որոշումները կայացվում են, ինչ որ բան մենք արդեն բաց ենք թողում։ Սա ես կարծում եմ, որ մեր հայտարարության տեքստի մեջ զուշ այսօրվա մտածվել այդ առաջարկը մցնել, որ իրոք Զանգեզուրը այս պահին արժի արտակարգ կառավարման ռեժիմի տիրույթում ուրեմն նայել։ Շնորհակալություն
Եթե ավարտում եմ։ Շնորհակալություն, շուտ ավարտում եմ։